Երկար ընդմիջումից հետո առաջին անգամ Հոլանդիայում մարտի 12-ին ժամը 20-ին Նյուլեն քաղաքի Ֆան դե Ֆոլք հյուրանոցում կկայանա նախադեպ ունեցող համերգային շոու ծրագիր, որտեղ ելույթ կունենան սիրված երգիչներ Արթուր Դավթյանը, Լաթե Վասատրյանը եւ Աերա Պարային համույթը, հաճելի երաժշտություն, լուսային գեղեցիկ էֆեկտներ, համեղ ուտելիքների եւ խմիչքների անսահմանափակ հյուրասիրություն, հաճելի անակնկալներ ողջ երեկոյի ընթացքում եւ գլխավոր մրցանակ՝ ուղևորություն դեպի Հայաստան։ Երեկոն կվարի Նորայր Եղյանը, շոուն Շարունակի DJ Armani, բարձր տրամադրությունն ու ուրախ ժամանցն ապահովված է։ Տոմսերը կարող եք պատվիրել փետրվարի 16-ից +31 777 777 717 հեռախոսահամարով կամ online www.admg.pro.kr միջոցով։